Թշնամու արձակած գրադի հարվածներից առանց տանիքի մնացած կիսակառույցում Բաբայաններն ապրել են 16 տարի։ Տավուշի մարզի Տավուշ գյուղում ապրող ընտանիքը փորձել է բարելավել կիսակառույցի պայմանները, այն մասնակին նորոգելով, սակայն ավարտին հասցնել չեն կարողացել։ Ընտանիքի ֆինանսական վիճակն ավելի է վատացել, երբ զինվորական տանտերը 2015 թվականին ականի պայթյունից կորցրել է ձախ ոտքը։ Պատուանենք ծվելա, լրի բոլորը սարքվեց, կրիշ սարքվեց, որ կրիշի մար ես շատ էի մտածան, որովհետև ես առաջի տունը, որ կա, տեղ գրադի սնարյադը երեք հատ տվելա, լրի կրիշեն շախնցած էր։ Ընտանիքը երկրից հեռանալու հնարավորությունը չի օգտագործել, իրենց համար սկզբունքային է եղել ապրել իրենց հայրենիքում։ 16 տարվա կիսակառույցը Viva MTS-ի ու Fuller տնաշինական կենտրոնի ջանքերով նորոգվել է ու դարձել հարմարավետ տուն։ Ուրախ եմ, որ ձեզ նման մարդ կարողանում է իր կյանքի փորձով բավական մեծ դասեր փոխանցել ուրիշներին, անպայման անեն ամեն ինչ, դժվարությունները հաղթահարեն և դրանից հետո վայելեն, ինչ որ երազում էին կամ ցկտում էին, որ ունենան։ Ավելի քան 10 տարի Viva MTS-ն ու Fuller տնաշինական կենտրոնը հանրապետության տարբեր մարզերում իրենց ցանկալի արդյունքներն են արձանագրում։ Այս տարի աջակցություն կստանա 84 ընտանիք, այդ ցանկում կան ընտանիքներ, որոնք ստիպված են տուն կառուցել երրորդ անգամ։ Անիս Օղոյան, ժամ լրատվական։